Ելենա Արշակյանի 30 արծաթ և Ագապի հեռուստասերիալների դերասանները մեկնել են Եգիպտոս։ Նրանք մեկնել են 2 օր առաջ։ Այս օրերին նրանք Ռիքսս հյուրանոցում են, որը համարվում է Եգիպտոսի լավագույն հյուրանոցներից մեկը։ Սակայն նրանք մեկնել են ոչ թե հանգստի, այլ նկարահանումների համար։ Շատ հետաքրքիր նկարահանումներ են տեղի ունենում։ Նկարահանումներին մասնակցում են Ագապի հեռուստասերիալից Արսեն Լևոնյանը, Գոշ Հակոբյանը, Ինա Խոջամիրյանը, Լիա Զախարյանը, Հմայակ Հակոբյանը, իսկ 30 արծաթ հեռուստասերիալից Հակոբ Հակոբյանը, Վիկտորիա Սահակյանը։ Ստեղծագործող խմբից այնտեղ են նաև Քաջայրը, Ելենա Արշակյանը, Վահե Խաչատրյանը եւ այլ։ Նկարահանումներին միացել է նաև Ամեն, տարի, գարնանը հեռուստասերիալից դերասանուհի Մագա Հարությունյանը։ Օրերը շատ հետաքրքիր են անցնում։ Ինա Խոջամիրյանը նկարով էր կիսվել իր հետևորդների հետ, թե ինչպես է Եգիպտոսում այդ շոկ եղանակին երեկոյան զգեստով եւ վերարկուով, եւ խոստացել էր նվերանել այն մարդուն, ով կգուշակի, թե ինչու է նա այդ կերպարով։ Նկարահանում ներն ամենայն հավանականությամբ Ամանորի հետ են կապված։ Չի բացառվում նաև, որ Ագապի ու 30 արծաթ հեռուստասերիալներում ևս կլինեն հատվածներ, որոնք նկարահանված կլինեն Եգիպտոսում։ Վիկտորիա Սահակյանը գրել էր. «Կթվա թե հանգստանում ենք, բայց ոչ, աշխատում ենք»։ Նշենք, որ սա առաջին դեպքը չէ, երբ Ելենա Արշակյանի հեռուստասերիալների նկարահանումները տեղի են ունենում այլ երկրներում։ Օրինակ ԱՄՆ-ում, Ռուսաստանում, Եգիպտոսում եւ այլ երկրներում։ Գրեք մեկնաբանություններում, թե ինչ հետաքրքիր զարգացումներ կուզեք տեսնել հեռուստասերիալներում և չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին։ Չենք եկել հեռուստասերիալներում, ենք շատ ինտենսիվ, շատ լավ պրոյեկտի վրա, բանակցականներ են ձեզ սպասում։ Կարամները շառնակում են։ Ես չեմ ապրում։ Չէ, դու ես ապրում։ Արժան գազ, համջան գազ։ Սա շարժեր բաները կանես։ Շարժի կան գնաց քնել։ Դավայ դուրը երեխերի մատան։ Լավ է։ Սիրելի հետևորդներ, ես գիտեմ, որ դուք սպասում էիք մենք տեղափոխվենք հյուրանոց, որպեսզի ձեր համար ռում տուր անեմ։ Այսի արդեն ռում տուրա լինում, որովհետև ինքը փոքրիկ մի սենյակ է։ Այն կողմում էլ է սենյակ երկու մահճակալով, տեսեք, հեսա այստեղ է ձերում, ուղղակի շատ թափթփված է, դրա համար չեմ ցույց տալիս։ Իսկ սա իմ ռոմանտիկ սենյակն է, մենք տեսեք ինչ սրտիկել են սրտիկել ինձ։